խմբներից է, բանից է Իտալիա, չէ, Իտալիա, հա։ Իտալիան գազան խումբա չէ, ընկեր։ Իտալիայի հետ ովքեր էին։ Այս վերջերս էինք, բանանում։ Շվեյցարիան էր։ Մեկը կա չենք ասում ու Ուելսը, հիշան։ Բայց Անունը չենք տալիս, բայց գիտենք ում։ ես բան եմ, շվեյցարիական եմ ես։ Դու ո՞նց ունես։ Պապան Իսպանիա, բա դու։ Արգենտինա է, բայց հիմա Ձեր հարցերը։ հա Մեսսի խաղը։ Բայց հիմա Անգլիա, Ֆրանսիա, Հասկացա, վարվում եմ բոլոր։ Եկեք դեր ամենասիրած թիմը ո՞րն է ֆուտբոլում։ Բարսելոնա, երկուսի դա Բարսելոնա։ Ինչ։ PSG։ իրեք Բարսայի վարի։ Տես բանել ալինում, ասենք առանց կանացի գեղեցկության, առանց ինձ հավաքվել եք, որ ինչ անեք Քեզ մաշ, արի։ որ սկսենք, այո, Որ սկսենք իհարկե հաղորդումը։ Մաշ։ Ալակ, Աղացիների մաշին։ Թափարություններ մաշին Ողջույն սիրելի հեռուստադիտող, ողջույն սիրելի ընկերներ, Նուրի ուղիղ եթերում հանրապետության ամենաինտելեկտուալ, ամենաժամանցային եւ ամենասպորտային վիկտորինան է։ Իսկ դա նշանակում է, որ այսօրվա ընթացքում ձեզ հետ լինելու են Դավիթը, Ձեզ հետ լինելու են մաշը։ Լինելու է Վովը։ այո, եւ լինելու է Վովը։ Եկեք ծափահարենք մենք մեզ, եւ ծափահարենք ձեզ ինչու ով։ Ուզում արագ մի քանի բան Վով մեզ տեղեկացնես հիմա ինչ է կատարվում ֆուտբոլային կյանքում աշխարհում առհասարակ։ Տեղեկացնեմ, Մաշ ջան, հիմա սեզոնը ավարտվեց ակումբային ֆուտբոլի, Եվրոն դեռ չի սկսել, տակը մնում է տրանսֆերային սլուխերը եւ տրանսֆերնային գործողությունների հետ կապված մնացած հանգամանքները, ասենց ասեմ։ Ջորջինյո Վեյնալդումն է հետաքրքիր բաներից հետաքրքիր բան է կատարվել, ինքը պետք է ասենց գնար Բարսելոնա, արդեն նստել էր սամալյոտ, որ նենց գնար հասներ Մեսսիի մոտ, բան, այն էլ PSG-ից ավելի լավ առաջարկ փողային, այսինքն ավելի շատ փող կստանա ինքը։ Հոնորար է։ Սամալյոտը ֆռած թռավ Փարիզ։ Հասկանալի է։ Այսինքն Հրաշալի ինտեգրաներ։ նորություններ, ինչ Հոյակապ ոս։ նորություններ։ Ուզում տեղեկացնել, որ մենք այսօր քննարկելու ենք B խմբի, հա, անդամներից, ճիշտ եմ, չէ՞, Այո, ասեմ, այո, եթե սխալվեմ, իսկ խնդրում եմ հիանալի ես։ ուղիղ։ Եվ մեր հյուրերն են այսօր Բելգիայի հավաքականը։ Սենց բաներ անում ենք Բելգիայի հետ։ Տենց, հա։ Հայաստանի դիմը։ Դու սենց Սիրունը հիմն ունեն։ Ոնց որ Շոպենը գրած լինի։ Ակնհայտ մրցակցություն էի նկատում։ Ընթացքում զգում էի, որ մեր հաջորդ հավաքականի անդամները մի տեսակ տենց չէին ուզում լսել հիմնը։ Իսկ մեր, որովհետև Դանիայի թիմի ներկայացուցիչներն են այստեղ։ Դանիայի հավաքականին ծափահարենք։ Դանիա։ Եվրոպացիք ոնց որ Նարնիայում ապրել ես, չի իմներ այլացում։ Դե ինչ ծափահարություններ մեզ և մեր երկու հավաքականների երկրպագուներին, իսկ հիմա Դավիթ, ինչ ես Ես առաջարկում եմ անցնենք մեր հաղորդման ֆուտբոլային ինտելեկտուալ։ Այո, բայց ասա որ թեժ մրցակցություն ենք Բնականաբար, արդեն իսկ երևում են ողջույնից իրականում։ Հասկացնում եմ, որ Սիրելիներս, թեժ սիրելիներս, մրցակցություն։ եկեք իմանանք ում հետ ենք մենք այսօր խաղում։ Եկեք անցնենք առաջին փուլին, որից հետո Մենք նաև հետո կշփվենք մեր հյուրերի հետ։ Եվ այսպես առաջին փուլի կանոններն են։ Դիտում ենք էկրանին։ Առաջին փուլ։ Այս փուլում խաղի մասնակիցները պատասխանում են հաղորդավարի կողմից տրվող բլից հարցերին։ Մտածելու համար մասնակիցներին տրվում է 10 վայրկյան, իսկ ամեն ճիշտ գուշակված հարցի դիմաց թիմը կստանա 1 միավոր։
եթերում ռոք ֆուտբոլն է։ Դե ինչ խաղի կանոնները բարձ են, առաջարկում եմ լսենք առաջին հարցը։ Իմ վախտնա։ Այո, քո ժամանակն է, այո։ Պատրաստ եք։ Այո, Միշտ պատրաստ եմ։ Ուշադիր դուք ունենալու եք 10 վայրկյան։ Հնչում է հարցը։ Քանի անգամ են Բելգիայի եւ Դանիայի հավաքականները ֆուտբոլի բնականաբար դարձել Եվրոպայի չեմպիոն։ 10 Օհո, ոչ մի։ Ինչքան հիշում եմ, երկուսն էլ։ երկուսն էլ։ Դուք ունեք պատասխան։ խնդրում ենք բարձրախոսի մեջ միայն, թե որպեսզի կարողանաք լսել ձեզ։ Ոնց ասեց իմ ասեմ գոլեգան մի անգամ Դանյան, չէ՞։ Դանյան մի անգամ հաղթահարել է։ Իսկ Բելգիան Ոչ։ Եվ ճիշտ պատասխան։ այո, առաջին ճիշտ պատասխանը։ Ոչ կարծում եմ հուսահատվել պետք չէ ձեզ, իսկ ձեզ շնորհավորում ենք, հրաշալի է իրականում։ Կարծում եմ ժամանակն է ծանոթանալ հավաքականներին, հա, անհատապես։ Ինչ կասեք։ Եվ այսպես Բելգիայի հավաքական համար 1 Վովա, համար 5 Վեյնալ, համար 5 Էդմոն։ Իսկ ձեր մարզիչը Մեր մարզիչը համար չունի, բայց Գրիգոր։ Գրիգոր։ Հրաշալի է, շատ հաճելի է, ողջունեք։ Իսկ հիմա ասենք Դանիայի թիմի ներկայացուցիչներին։ Ովքեր եք դուք, խնդրում եմ ներկայացեք։ Դանիայի թիմ համար 3 Դավիթ, Դանիայի թիմ, какой номер, որ համարն է։ Համար 11-ն է ուզում, բայց չեմ տա։ Համար 12 Ալեքսանդր ու մեր մարզիչը Արմենը։ Հրաշալի է։ Ողջունում ենք բոլորիդ մեր ուղիղ եթերում, մեր ասել է թե Նուրի ուղիղ եթերում։ Կարծում եմ ժամանակն է արդեն անցնենք երկրորդ հարցին։ Իհարկե։ Մի փոքր ուղղակի ես շեղվեմ, որովհետև շատ սիրուն պատմություն կա այս Հրաշալի միակ է։ Դանիայի դարձած չեմպիոնի այդ Եվրոյի Այո, պատմությունը։ Իրանք արդեն գնացել էին ծով, բոլորը խաղացողները գնացել էին հանգստանալու, չէին անցել, երրորդ տեղ էին բռնել, բայց երկրորդ տեղը բռնել էր Յուգոսլավիայի հավաքականը, իսկ այդ տարիներին քաղաքական խնդիրներ ունեին իրանք ներողություն, դրա համար ստիպված իրանց հեռացրեցին մունդիալից եւ տեղը եկավ Դանիայի հավաքականը նենց հանգստից եկավ ու դարձավ չեմպիոն իրանց միակ անգամը պատմության մեջ 92-ի Եվրոյի մասին է Շատ խոսքը։ հետաքրքիր է, այս ժամանակ դեռ նոր էի ծնվել, որպեսզի իմանաք, էլի։ Դե ինչ անցնենք երկրորդ հարցին։ Երկրորդ Այո, հարցին։ իհարկե անցնենք։ Պատրաստ եք։ Քանի որ մեզ մոտ ռոք ֆուտբոլ է անունը, այս հարցը ավելի ռոքային հարց է, ոչ թե ֆուտբոլային։ Հրաշալի է երաժշտական հարց։ Զգուշացնեմ, էլի։ Այդ երգը լսել են 2006 թվի աշխարհի առաջնության հաղթողները։ Նաև 2008 թվի Եվրոպայի առաջնության հաղթողները։ Եվ ստաբիլ լսում են չեմպիոնների լիգայի հաղթողները։ Որ երգի մասին է խոսքը։ Ժամանակ։ Գիտես։ Հա? Queen we are the champions։ Իհարկե։ Ճիշտ պատասխան։ Լինելը նաև երաժշտասեր եք, ճիշտ հասկացա, իսկ իրականում ոնց եք վերաբերվում ռոք երաժշտությանը, հա, սիրում եք, դա համարվում է ձեր ֆավորիտ ոճը։ Ֆավորիտներից մեկը, հա։ Էլ որը։ Hip-hop, rock, rap։ Խնդրում եմ բարձրախոսի մեջ, որպեսզի մեր Rock, rap, hip-hop։ շատ իրարից տարբեր ոճեր են իրականում։ Ես էլ եմ սիրում ռոք երաժշտություն, իսկ ռոք որ խմբերն եք ավելի շատ։ Դե հենց Queen-ը շատ համակրում եմ, Beatles-ը համակրում եմ։ Լավ, հասկանալի է, ես իրականում Սա փարենք Վովայի ճաշակին ինձ թվում է։ Այո, հրաշալի է։ Իսկ դուք ոնց եք վերաբերվում երաժշտությանը, ինչ ոճեր եք լսում։ Արդյոք ռոքը։ Ճիշտ ասած ռոք երաժշտություն ես չեմ լսում, իմ գոլեգան էլ չի լսում, չէ՞ ճիշտ։ Լսում ես։ Եվ Բարձրախոսում։ այդ դեպքում մի քիչ մենք ռոքից խոսենք, որովհետև մենք մի քիչ Ամեն դեպքում ռոք Ես ռոքից լսում եմ Beatles, Queens ու լիքը մյուս բաներ, բայց ես շատ ավելի սիրում եմ ջազ։ Ահա, լավ։ Դենց ռոք շատ չեմ սիրում, բայց ջազ number 1։ Հասկանալի է։ Հրաշալի է։ Կարծում ժամանակն է անցնել երրորդ հարցին։ Իհարկե, ով երրորդ հարց։ Պատրաստ եք։ Ֆուտբոլային հարցերը ետ են վերադարձել։ Ամեն դեպքում կարելի է հաջորդ հաղորդումը ջազ ֆուտբոլ։ Ֆուտբոլ գրենի ջազ։ Դու շատ կուզես ինձ թվում է։ Տիպ եմ, չէ՞ ես ստեց։ Գնացինք։ Գնացինք։ Գնացինք։
Որն է եղել Բելգիայի հավաքականի Եվրոպայի առաջնության լավագույն արդյունքը։ Ժամանակ։ Ահա, ունենք արդեն։ Ունենք պատասխան։ Աշխարհի չեմպիոնատը 3-րդ տեղ։ Եվրոպայի։ Փորձենք Եվրոպայի պատասխանենք, օքեյ։ 4-րդ տեղ։ Լավ, վերջին պատասխանս 4-րդ տեղ Եվրոպայի չեմպիոն։ Իսկ դուք ինչ եք կարծում։ 2016 թվականին մինչև 1/4 հասան ոնց որ 1/4 թե 1/2 Դե ինչ ճիշտ պատասխանը ասեմ։ Ճիշտ պատասխանը լավագույն արդյունքը Բելգիայի հավաքականը ցույց է տվել 1980-ականին եւ զբաղեցրել է 1/4-ը։ 2010 Չունենք ճիշտ պատասխան, փուլը եղավ 1-1 եւ ավարտվեց ոչ ոքի ճանապարհենք առաջի փուլը։ Ամենասիրելի մեկը, երբ որ լինում է ոչ ոքի, ուզում եմ հիշեցնել մեր հեռուստադիտողին, որ մենք ուղիղ եթերում ենք ու եթե ընթացքում ինչ-որ բան էլ այն չլինի, հասկացեք դե հիմա Օրինակի համար իմ հայրենը, ուղիղ եթերում ենք։ Ռոքն է, ուղիղ Այո։ եթերում։ Ֆուտբոլը։ Ուզում եմ մի քիչ խոսենք, հա, մեր Եթե կարելի է իհարկե։ Ես ինչքանով որ տեղյակ եմ, 3 Բելգիայի եւ Խորվաթիայի ընկերական հանդիպումն է եղել, որն ավարտվել է 1-0 հաշվով, ցանկանում եմ նշել ովքեր որ չգիտեն, Խորվաթիան աշխարհի փոխ-չեմպիոն է։ Ուզում մի քիչ խոսենք, հա, ինչ եք կարծում, օրինակ, դուք ինչպես անցավ խաղը, դուք գոհ եք, գոհ չեք, ինչ ավելի լավ կլիներ ավելացնել, պակասեցնել։ Նայել եմ վերջին 20 րոպեն, 70-րդ րոպեից 20 լավ խաղեր գնում, բայց Բելգիան միանշանակ արժանի հաղթանակ տոնեց, բայց գոլերը քիչ էին, ավելի շատ կարող էին խփել։ Լուկակուն մի գոլ խփեց, բայց 3-4 շանս շատ ռեալ շանս ուներ։ Ազարը Էդեն Ազարը ոչ թե Տորգանը հիմնական սկսեց հիմնական խաղացող որպես պահեստային նստարաններ նստած Էդեն Ազարը ուշ մտավ, բայց եթե հիմնական խաղացող լիներ Էդեն Ազարը, ինձ թվում է առաջի խաղակեսում 2 գոլ մինիմում կխփեին։ Մեկ ոնց որ ասած հավելում, սենց ինֆոգրաֆիկա, եկեք ամենաբանը ոնց որ ասած կարևորը հիշենք, որ փոխ չեմպիոնի հետ Հայաստանի ազգային հավաքականը մի քանի օր առաջ ոչ ոքի խաղալ։ Այստեղ տեսնում եք գրած է Հայաստան, ինչ հուպ, այո, իհարկե։ Եկեք բարձր ծափարենք մեր Հայաստանի հավաքականը ամեն դեպքում լավագույնն է մեզ համար, չկա ուրիշ հավաքական, որին մենք այդքան կսիրենք ու հաջողություն մաղթենք բոլոր խաղերին։ Անցնենք հաջորդ փուլ։ Ես առաջարկում եմ։ Չեք հոգնե, մի անգամից։ Չէ, դեռ չենք Ոչ։ Ես առաջարկում եմ գնանք երկրորդ փուլի կանոնները դիտելու։ Դու մինչև դիտենք կհանգստանաս։ Երկրորդ փուլ։ Երկրորդ փուլ։ Այս փուլում յուրաքանչյուր թիմի մեկ մասնակից ընտրում է հակառակորդ թիմից իր մրցակցին եւ տալիս է նախապես պատրաստված հարցը։ Հարցին ճիշտ պատասխանելու դեպքում թիմը կստանա 1 միավոր։ Եթերում մեր հեռուստադիտողին, ձեր եթերում ռոք ֆուտբոլն է, իսկ մեր այսօրվա հյուրերն են Բելգիայի եւ Դանիայի հավաքականի երկրպագուները։ Քանի որ ձեր հաշիվը ոչ ոքի է, ես առաջարկում եմ, քանի որ ոչ ոքի է, հարցը ուղի Դանիայի ներկայացուցիչները։ Ուղղեք ձեր հարցը Բելգիայի ներկայացուցիչներին։ Որոշեք ով քանի եւ որ ում ոչ ոքի է։ Իսկ պետք է կոնկրետ մարդ ընտրենք թիմից թե կոնկրետ մի հոգի մարդ։ Այո, մեկ հոգի։ Կուզենայի հարցը տալ Բելգիայի թիմի համար մեկին, որ խաղացողը Բելգիայի հավաքականում խաղացել է ամենաշատ խաղեր, в принципе, սաղ իսტორիայի մեջ։ Այսինքն ռեկորդակիր է, հա։ Պատմության մեջ ամենաշատ Այսինքն ամենաշատ հանդիպումներն անցկացրած ֆուտբոլիստը։ քննարկում չի կարելի։ Մենակ դուք եք։
Միայն կխնդրեմ պատասխանը ավելի մեծ Okay։ Ունեք, ժամանակ ունեք։ Ամենաշատ Ժամանակ ունեք, դուք հանդիպում մտածեք։ հասկացած։ Ինչու։ Երևի Vincent Company։ Ահա, պատասխանը։ Ճիշտ պատասխանը լսենք։ Ոչ, Յան Վերտոնգեն։ Դա Լավ, ունեցանք սխալ պատասխան։ Անցնենք հաջորդ հարցին։ Անցնենք Բելգիայի թիմի ներկայացուցիչներին, ով ուղղեն հարցը Դանիայի թիմի ներկայացուցիչներին։ Ուշադրություն հարց Իսկ 2000 ում եք տալիս։ համար 12, հա։ Այո։ 11-12։ 12, ահա։ Հարցը 2006 թվականին Դանիայի ֆուտբոլի ֆեդերացիան ամեն տարի ինքը ընտրում է լավագույն ֆուտբոլիստին։ 2006 թվականին ում ընտրեց լավագույն ֆուտբոլիստ, դանիացի ֆուտբոլիստ։ Ում ընտրեց։ Էդմոն ջան, բայց եթե չեմ սխալվում, ընտրեց 2000 պատմության մեջի 2006-ին պատմության մեջի։ Պատմության մեջի։ Չէ, ընտրեց, ճիշտ եմ հիշում։ Каспер Шмейхель? Отец Шмейхель. Պետր Շմեյխել։ Петр Шмейхель. Не думаю, что это он։ Թորան։ Ճիշտ պատասխան չէր ծափարեք թիմերին։ Հաշիվը մնաց Հաշիվը նույնը։ Հաշիվը նույնն է։ 0-0 կալանք ասենք, կանանք ասենք 1-1։ Ոչ, Չէ, խնդրում եմ չեցրեք։ Ես ասեմ դու ասա ճիշտ է չէ։ Լաուտրո։ Այո, Կլարես Չէ, Միխայել Լաուտրո։ Okay։ Եկեք մեկ վայրկյան լրությամբ անցնենք հարգենք Բեռնատարին, որը որոշեց որ հենց հիմա պետք է անցնի։ Միխայել Այո։ Լաուտրոպին։ Մենք ուղիղ եթերում ենք, մենք փողոցում ենք անում նկարահանումները մեզ մոտ underground վիճակ է եւ մեզ հյուր են եկել Բեռնատար մեքենաներ։ Բարով եք եկել, բայց դուք մեզ մի քիչ խանգարում եք։ Դե լավ, մենք շարունակում ենք մեր խաղը, հաշիվը մնում է նույնը, 1-1, ոչ ոքի։ Նուրի ուղիղ եթերում ժամանցային ինտելեկտուալ սպորտային խաղում ես առաջարկում եմ գնանք Ընդմիջման այո եւ Մենք բոլորս միևնույն ունենք ժամանակ հանգստանալ։ կթողնենք ժամանակ մեր Բեռնատարին, որպեսզի անցնի։ Այնպես որ սիրելի հերոստադիտողներ, մենք գնում ենք ընդմիջման, սա ֆուտբոլ է, առաջին խաղակեսը Ավարտվեց։ Դե ծափարենք։ մնացեք Առաջին մեզ հետ։ Ծափարություններով, հոհո։ Դե ինչ, եկեք ծափարություններով ճանապարհենք մեր հարգարժան Բեռնատարին, Հաջող Բեռնատար։ նրանք ավարտեցին իրենց աշխատանքը, իսկ դա նշանակում է, որ մենք այլևս իրավունք ունենք շարունակել մեր աշխատանքը Նուրի ուղիղ եթերում։ Դուք դիտում եք Նուրի ուղիղ եթերում ժամանցային ինտելեկտուալ ֆուտբոլային Վիկտորինա ռոք ֆուտբոլը, իսկ մենք շուտով կանցնենք երրորդ փուլին, ծափարություններ։ Այո, ձեր ծափարություններից հետո կարծում եմ կարելի է մի քիչ շփվել, այո։ Արի ես շփվեմ Դանիայի թիմի Ես հետ։ Համաձայն ես։ համամիտ եմ։ Ես ուզում եմ անալ այս առաջնության մեջ ով է ձեր ֆավորիտ թիմը։ Գերմանիան։ Գերմանիան։ Իսկ ում եք համարում մրցակից Գերմանիային։ Ֆրանսիան։ Ֆրանսիային։ Լավ, իսկ Գերմանիայի մասին ինչ կասեք, ինչու հենց ինքը պետք է հաղթի։ Ինչու։ Դե ես կարամ ռուսերեն ասեմ։ Հա, այո, իհարկե։ Ну, во-первых, у Германии будущая молодежь очень мощная. Նախ որովհետև Գերմանիան ունի երիտասարդներ, ովքեր, հա։ И в том числе, почему Франция в соперниках Германии, потому что на данный момент Франция считается одной из самых Դելավ։ Շնորհակալություն։ Մենք ռուսերեն Լավ, չենք։ դուք կարծում եք, որ Գերմանիան պետք է հաղթի, որտեղ ինքը երիտասարդություն ունի, իրենք ավելի հեռանկարային են եւ Բայց իրենց արդյոք սենց մրցաշարներին մրցակից? երիտասարդությունն է հաղթում, ոչ թե Սա չի հասկանում, որ ինքը ստապություն, չէ։ դու քո ինտելեկտուալ հարցերը կարդացել ես։ Ինձ հետաքրքիր է, ձեզ հետ չեմ կարող ֆուտբոլի հետ խոսալ, մարդկանց հետ խոսամ։ Կադրից Լավ, դուրս։ իսկ եթե ինչ-որ պահ Դանիան եւ Բելգիան արդեն, գիտեք որ խաղալու են։ Ինչ եք կարծում, ինչպիսի հաշիվ է լինելու ըստ ձեզ։ Да ինձ թվում է
Բելգիան կկրի։ Բելգիան կարծում եք, որ հաղթելու է։ Իսկ դուք ինչ կարծիք ունեք։ Հա Բելգիան կհաղթի, բայց Դանիան գոլ խփող թիմ է։ Ինձ թվում է 4-2։ ՕԲԶ, հա։ 4-2, 1-8 կաշխատի։ Հասկանում։ Խաղադրույքները գնացին, ինչպես տեսնում եք։ Լավ, կարելի է անցնել արդեն մեր հաջորդ փուլին։ Դե ինչ, երրորդ փուլ, խաղի կանոնները դիտում ենք էկրանին։ Երրորդ փուլ՝ վար համակարգ։ Այս փուլում թիմերը պետք է պատասխանեն վար համակարգի կողմից տրվող հարցին։ Հարցին ճիշտ պատասխանելու դեպքում թիմը կստանա 1 միավոր։ Դե ինչ խաղի կանոնները պարզ են, իսկ հիմա ուշադրությունը դեպի վար համակարգին։ Ուշադիր։ Ում են հասցարս մեզ։ Այո, ուշադիր լսեք։ Չէ, Մինչև 1972 թվականի Եվրոպայի առաջնությունը մրցավարները անում էին դա խաղից առաջ եւ որոշելու համար, եթե խաղը ավարտվել է ոչ ոքի, ով է հաղթողը։ Այսօր անում են մրցավարները նույն բանը միայն մինչև խաղի սկիզբը։ Ինչի մասին է խոսքը։ Դուք ժամանակ մենք ունենք պատասխան։ Ունենք Կոպեկը։ Խնդրում եմ։ Գցում էին կոպեկը, ով հաղթեց։ Դուք ժամանակ ունեք դեռ, կարող եք մտածել, ձեր պատասխանը ընդունված է։ Ձեր պատասխանն ընդունված է ամեն դեպքում։ Տենց Մինչև 1972-ի Եվրոպայի առաջնությունը մրցավարները անում էին դա խաղից առաջ ու ոչ ոքի ընթացած խաղի հաղթողին պարզելու համար։ Մենք մեզ առաջ թե խաղից հետո։ համ խաղից առաջ, համ ոչ ոքի ընթացած խաղի վերջում մեզ հասել այդ արարողությունը մենակ որպես խաղից առաջ կատարվող։ Ինչի մասին է խոսքը, ձեզ մնաց 15 վայր։ Այո, ձեր պատասխանը արդեն Կոպեկը որ գցում էին ու դրանով։ Ձեր ընդունված է։ Հազար լսենք հաջորդ թիմին։ Իհարկե կարող եք մտածել, երկար քննարկել, 5 ինչու ոչ հարցերով են մարզիչին, գուցե մարզիչը կարողանա։ 1 լսում ենք ձեր պատասխանը։ Չէ, նույն կոպեկն է մտքից գալիս։ Հենց նույն Դա է կոպեկը։ ձեր պատասխանը։ Այսինքն խաղադաշտից որ թիմը որոշվի, որ թիմը սկսի խաղը վերսկսի։ Կոպեկն է ձեր Դե պատասխանը։ հա։ Դե իհարկե, որովհետև դա ճիշտ պատասխանն է։ Ճիշտ պատասխան։ Այս հաղթողը ճանաչվում իհարկե Դանիան, որովհետև Դանիան Առաջին պատասխան։ վարկյանական կարելի է ասել Իհարկե։ պատասխանես, դուք Շատ համոզվեք, արագ։ չէ՞ որ Դանիան է հաղթող։ Այո, եկեք ցանկարեք եւ անցնենք այս պայծառությամբ մեր խաղի արդյունքը։ Դե ինչ կարելի ասել, հաշիվը նոր բացվեց 1-0։ 1-0։ 1-0։ Եվ հաղթում է Դանիան, այո, ճիշտ Այո, է։ Դանիան առջևում։ Այո։ Դանիան ունենք։ Լավ, լավ։ Առաջարկում եմ գնանք դեպի 4-րդ փուլ։ Այո։ Բայց փուլ կտաս, չէ՞, մեզ շահարկել։ Դուք ինձ չեք սիրում։ Չէ։ չէ, մենք քեզ սիրում ենք, մենք քեզ շատ Մենք քեզ իրականում Չէ, ասեք, դուք մենք գիտես, որ ես երեքով ենք վարում։ Տես մենք չենք կարողանում ֆուտբոլի մասին հարցեր տանք, մենք ուրիշ բաներ ենք կարողանում անել, կարելի է մենք էլ անենք։ Всё, շնորհակալություն։ Այո, իրականում իմ ամենասիրելի փուլերից մեկն է, փուլը մարզիչների հետ է կապված։ Հիմա դուք կմտածեիք, թե մարզիչները ինչ են անում այսքան ժամանակ լուր նստած, բայց իրենք անիմաստ չէին։ Իրենք հիմա ունենալու են հրաշալի փուլ, որով իդեպ կարող են բեկում մտցնել խաղի մեջ։ Եկեք մոտենանք։ Կարծում այո, ճիշտ է մեր մոտենալը մարզիչներին։ Ես ուզում եմ հիշեցնել, որ այս փուլում մարզիչները եթե հաղթում են խաղը, իրենց թիմին ուղարկում են ոչ թե 1 գոլ, այլ 2 գոլ։ Միևնույն է, կարողանում ենք փոխել հաշիվը։ Այո, դե որպեսզի ավելի հստակ իմանանք խաղի կանոնները, եկեք դիտենք խաղի կանոնները։ Դիտենք։ 4-րդ փուլ։ Այս փուլում միմյանց դեմ մրցում են թիմերի մարզիչները։ Ճիշտ եւ արագ կատարելով հաղորդավարների կողմից տրվող առաջադրանքները, նրանք իրենց թիմերին կարող են բերել 2 միավոր։ Խաղի կանոնները իհարկե պարզ են, բայց մինչ անցնելը, կարծում եմ արժի շփվենք, հա, մեր մարզիչների հետ, ի վերջո մենք բացարձակ իրենց հետ չենք շփվել, լավ։ Եկեք նորից հա ծանոթանանք ձեզ հետ, ձեր անունը Գրիգոր Երմանն է։ Հաճելի է Գրիգոր ջան, ես Մաշան եմ։ Ֆուտբոլ սիրում եք, ինչպես հասկացա։ Դե հա, Այո, իսկ հասցրել եք արդեն խաղերը դիտել, եթե դիտել եք, ապա որտեղ եք դիտել, եթե չեք հասցրել, ապա որտեղ եք պլանավորում դիտել։ դեռ էլ
չեմ դիտել, բայց ուզում եմ մենակ տունը նստեմ Հմիտանյա Այն sense գարեջրով բանով, որ ինչքան բղավեք ոչ մեկ չասի կողքի սեղանից ձեն մի հանեք։ Իսկ հիմա խնդրում եմ դուք ներկայացեք։ Իմա ունա Արմենա։ Արմեն ջան, իսկ դուք ոնց եք սիրում խաղը դիտել։ Ընկերների հետ, մենակով, դաշտից, թե սիրում եք ավելի շատ խաղալ։ Չէ, ֆուտբոլի հետ իմ սերը եզրափակվում է ընկերների հետ, ֆուտբոլ դիտել միջոցառումից միջոցառում, խոշոր միջոցառումից խոշոր միջոցառում։ Հրաշալի։ Եկեք Դավիթի ճանապարհեք ինքը մեզ բան ունի բերելու։ Մինչ այդ ես կշփվեմ։ Դեմ չեք, չէ՞։ Համաձայն եմ։ Լավ, եկեք շարունակենք մի քիչ ձեզ հետ շփվել, հա։ Ինչ է կարծում, որ թիմերը ինչ շանսեր ունեն։ Օրինակ, այս առաջնության մեջ, հա, ուզում եմ ձեր կարծիքը լսել։ Չեմ կարող պատասխանեմ, բացարձակ ոչ մի ինֆորմացիա չունեմ։ Ֆուտբոլը նայում եմ իր օգնեք էլի հայրեն զրելիշնեստ։ Գեղեցկություն, էսթետիկայի համար է։ Էսթետիկայի, հա, միգուցե էսթետիկայի ու սա կամպանիա, այսինքն գարեջուր կիսել ընկերների հետ եւ այլն։ Միջավայր է էլ ճիշտ էլի, ֆուտբոլ նայելու միջավայրն է դուր գալիս, հա։ Իսկ օրինակ գիտեք ինձ ինչն է հետաքրքիր։ Եթե ինչ-որ բան մասնագիտությամբ ով եք, սկսենք դրանից։ Բժիշկ ստամատոլոգ։ Ստամատոլոգ, շատ հրաշալի մասնագիտություն այդեմ։ Իսկ եթե կյանքը այնպես դասավորվեր, որ դուք ֆուտբոլի ասպարեզում լինեիք, ըստ ձեզ, ով կլինեիք դուք, հա, կլինեիք մարզիչ, կլինեիք կիսապաշտպան, հարձակվող, դարպասապահ, եզրային մրցավար։ Ուսանող ժամանակ շատ էի ֆուտբոլ խաղում ընկերներիս հետ, ավելի շատ պաշտպանի դիրք ավելի շատ կգրավեի, էլի, իմ կարծիքով։ Լավ, իսկ դուք ինչ եք կարծում, կինը, աղջիկը առհասարակ, պետք է ֆուտբոլից գաղափար ունենա, կամ նորմալ է, երբ աղջիկները շատ լուրջ կերպով երկրպագում են, գնում են ինչ-որ փաբեր կամ ինչ-որ տեղեր էլի նույն գարեջրով ու առհասարակ նույն այդպես մեծ կամպանիաներով դիտում են ֆուտբոլ։ Նորմալ է դա ձեզ համար։ Հա, դա նորմալ երևույթ է, որովհետև իմ տատիկը սիրում ֆուտբոլ եւ իմ տատիկը ձեր տատիկը շատ սիրում ֆուտբոլ, ինքնատիպ բալետ անում հենց Հայաստանի հետ, որ ապրի տատիկը, ողջույն տատիկ։ Դավիթը վերադարձավ։ Էլի ինչ ֆուտբոլ առանց գարեջրի։ Որ մենք ձեզ հյուրասիրություն ունենք։ Մենք պարզապես հյուրասիրում ենք ձեզ։ Ամենակարևոր դերն են կատարում։ Դե ես եք պահեմ։ Ես ահա, всё։ Շատ լավ։ Ես կարծում եմ մեր հյուրասիրության բայց ամեն դեպքում տվեք, որ ձեզ չխանգարի։ Ես կարծում եմ դուք մեր հյուրասիրության կողքով անտարբեր չեք անցնի եւ առաջարկում եմ բժիշկների կենացը բան չեք թողնի, որովհետեւ մենք սրտանց ենք հյուրասիրում, խնդրում եմ խմեք։ Թիմերը ողջունում են իրենց մարզիչներին։ Խմեք դուք ինչ եք։ Հյուրասիրեք, անվերջ ինչքան որ ամբողջ բաժակը ձերն է։ Գարեջուր, ֆուտբոլ նայելուց թիմերը ողջևորում են։ Ես մտածում եմ, որ տղամարդիկ ավելի տենց, որ սենց մեր հայկական ջիգյարով գարեջուր խմողն է, ահա, դուք սկսում եք ապացուցել դա։ Մեր մինչև վերջ։ Բայց ես ոնց հասկացա, ձեզ չարժի ֆուտբոլ նայելու գնալ, որտեղ դա պետք է գիտեք, որ պայն է, որ սենց գրոհում ես, ինչ հավաքական ու է, որ գնա, ծափայություններով, Մինչև վերջ։ Շատ փոքր իրականում ինտերվալը, ծափարեք ձեր մարզիչներին, հրաշալի է, Սա մաշ, ես մի րոպեով եք ես լքեմ, կարելի է, ես հիմա քեզ լքեմ։ Ինչպես է ձեր տրամադրությունը, ինչպես է անցնում ձեզ համար օրը, ջան։ վատ նորություններ։ Ո՞րն էր վատ նորություն, որ Դավիթը գնաց։ Գիտեք, չէ, իմ մոտ միշտ լավ նորություն է, երբ որ Դավիթը գնում է։ Ձեր լավ չեք զգում ձեզ։ Չէ, նորմալ է։ Կոկորտը ցավաց։ Իսկ հիմա դուք կարող եք բժիշկ պետք լինի։ Ձեր կուրսացիներից ինչ-որ մեկին կանչենք, թե ձեզ արտամի խնդիր չունեք։ Մեզ մոտ մի քիչ վերևում, ասեմ ավելին, ականջից մեջ հիմա ձեր կոլեգան է խոսում։ Բարևներ։ Ո՞նց է ձեր տրամադրությունը։ Լավ է, ավելի լավ։ Ավելի լավ։ Ես վստահ եմ դեռ ավելի լավ է լինելու ձեր տրամադրությունը ինչպես է։ Ընդ շատ լավ։ Չեք փոշմանել։ Չէ, չեմ փոշմանել։ Էլի կգաք մեզ հյուր։ Մաշ քո տրամադրությունը։ Գիտեմ արդեն։ Իմ տրամադրությունը հրաշալի է։ Ահա։ Հիմա առաջարկում եմ անցնենք մեր հաջորդ փուլին։ Հիմա սկսենք 4-րդ փուլը մարզիչների փուլը։ Ուզում եմ հիշեցնել, որ այս փուլում հաղթողը իր հավաքականին տալու է։ Ուզում եմ հաշիվը հիշեցնել 1-0 օգուտ Բելգիային, Դանիային։ Այսինքն Դանիան հիմա հաղթում է, բայց դուք կարող եք երկու միավորի միջով, այսինքն այս փուլում հաղթելու հաշվին կարող եք
ձեր թիմին ոչ թե հավասարացնել, այլ հաղթանակ նվիրել։ Իսկ դուք կարող եք ամրապնդել ձեր հաղթանակը ու այն որ կոպիտ ասած խայտարակ պարտության մատնել։ Խայտարակ պատմություն։ Նուրի ուղիղ եթերում մարզիչների փուլ։ Դե, ձեզ տեսնենք, գնացինք, ով առաջինը կխմի, կատարություններ, թիմերը ողջունում են, Դանիա, Բելգիա, Ես շնորհավորում եմ Դանիայի հավաքականին։ Շնորհավորում ենք, հաշիվը դարձավ 3-0, օգուտ Բելգիայի, Դանիայի, շատ լավ։ Շնորհավորում եմ։ Բայց սա դեռ ամենը չէ։ Սա դեռ ամենը չէ, որովհետև մենք ունենք սուպեր խաղ։ Խնդրում եմ դու շփվիր մեր ընկերների, ես հիմա կգամ։ Կարոտեք ինձ։ Դու հիմա արի, ես մարզիչին ունեմ հարց, դուք գարեջուր սիրում եք։ Շատ եք սիրում։ Դե իհարկե մենք դա նկատեցինք, ահա, շատ լավ։ Ես ձեզ մի ուրիշ հարց ունեմ, որը որ կապված չէ ֆուտբոլի հետ, այլ կապված է ռոքի հետ։ Ուշադրություն, հարցը կարդում եմ, եթե դուք ճիշտ եք պատասխանում, մենք ձեզ, ձեր թիմին նվիրում ենք 2 գարեջուր։ Նվիրում ենք, որովհետև միայն ճիշտ պատասխանի դեպքում։ Հակառակ դեպքում սա մնալու է ինձ։ Համաձայն եմ, փորձենք։ Քանի որ դուք խմեցիք, իսկ իրենք ոչ, մենք ձեր համար, լավ, ռոք սիրում եք դուք։ Այո։ Հետաքրքրված եք ռոքով։ Սիրում եմ լսել, պարզապես։ Որտեղ եք սիրում լսել ռոք։ Աշխատանքի ժամանակ։ Աշխատանքի ժամանակ։ Այո։ Շատ լավ, փաստորեն ինչ-որ չափով։ Հա, շատ։ Ես մեկ էլ փոփ եմ։ Շատ լավ, փաստորեն ինչ-որ չափով ծանոթ եք։ Ես կարդամ իմ ռոքային հարցը եւ սպասում եմ, ակնկալում եմ լավ սխալ պատասխան, որպեսզի գարեջուրը մնա մեզի։ Այո, իհարկե, մենք հույս ունենք։ Ուշադրություն, հնչում է հարցը։ 2009 թվականին Քուին խմբի համահիմնադիր կիթառահար Բրայն Մեյը պարգևատրվեց Հայաստանի պատվավոր շքանշանով։ Ինչու։ Հայաստանի պատվավոր շքանշան։ Հայաստանի պատվավոր շքանշանով Քուին խմբի համահիմնադիր կիթառահարը պարգևատրվեց։ Ըստ ձեզ։ Կարծում եմ Ակտորի տնօրենն է։ հուշում եք ուզում անեք։ Մի բաժակե խմեք։ Ուրեմն, չէ, ես միանգամից իմ կարծիքը հայտնեմ։ Կարծում եմ որոշակի ինչ-որ հայկական երգ cover անելու համար, ինչ-որ հայտնի դարձնելու կամ ավելի հայտնի դարձնելու համար։ Հայտնի դարձնելը շատ հայտնի նկատի ունեմ ճանաչում, համաշխարհային ճանաչում ավելի ճանաչված դարձնելու համար։ Լավ։ Ես կասեմ, որ գարեջուրը կմնա միանշանակ մեզ։ Մենք կխմենք եթերից հետո, իսկ ես մոտիկեր, լոգիկան կարար դուրս գա։ Մոտիկեր, բայց գարեջուրը ավելի լավ բան է, հասկանում ես։ Տեսեք, ճիշտ պատասխանն է 1988 թվականի երկրաշարժից հետո բարեգործական հումանիտար օգնության համար։ Բա։ Պարզա։ Շատ լավ։ Այո, եկեք ծափերով ողջունեք, ամեն դեպքում որ գարեջուրը մնաց մեզ։ Այնպես հաղթել եք, սա պարզապես սուպեր խաղներ, դուք մնացել եք հաղթող։ Այնպես որ շնորհավորում ենք ձեզ հաղթանակի համար։ Ձեզ խաղերի ժամանակ մաղթում ենք ձեր հավաքականին շատ ու շատ հաղթանակներ։ Եվրո Այո, Եվրո 2021-ը կարող եք դիտել Արմենիայի եւ Արմենիա պրեմիումի եթերում, իսկ այսօր այսքաններ դուք մեկ կարող եք դիտել հունիսի 11-ից մինչև հուլիսի 11, այսինքն մի ամբողջ ամիս, ամեն օր 23:00-ին ուղիղ եթերում։ Մինչև այդ էլ կարող եք դիտել։ Մինչև այդ կտեսնեք։ Նուրի ուղիղ եթերում ժամանցային ինտելեկտուալ սպորտային վիկտորինան ռոք ֆուտբոլ մաշ էտուր մաշ գարեջուրը մաշ սպասի Դիտեք մեզ Նուրի եթերում Դավիթ, սա ինձ է Դավիթ։ մաշ սպասի